Նայրի Մովսիսյանի հավատ բանաստեղծությունը կարդում է Սուսան Ալիխանյանը. Այս բացվող օրով բարի առավոտ, իմ լավ ու բարի, ընկեր սիրելի, հաղում եմ ես քեզ ծողված իմ սիրով մի զամբյուղ կարոտ, թող որ քեզ լինի, ինչ է մնում այս մի միայն բարիք, ախր շատ ունենք մենք դրա կարիք. Առավոտ գիշեր լուրերն են գուժում, տագնապած սրտերը վախով են լցնում, խառնվել այս աշխարի չարն ու բարին, միաձուլվել սուտը ճշտին, բքաշունչ սառնությունը պատել մեր շնչին. Սպասիր ընկեր, մի քիչ էլ մնա, դատարկ է օրս, մի թող մի գնա, ես աղաչում եմ, մի տանիր ինձնից լույսը արևիտ, արի զրուցենք, հույս տվող ձայնով բարին ավետենք համայն աշխարին, ուժպից սպրենք մեր գորշ օրերին, թող ու բոհի բութ հարվածներից մեր հոգիները չհակենք քարին։ Գիտես իմ ընկեր, միշտ ուզեցել եմ բարձրաձայն գոչել ժամանակ, կանգնիր, իսկ հիմա արդեն գլուխս կախել, ուզում եմ նրա դեմքին շպրտել, գնա ժամանակ, քեզ հետ տար անհուսությանս, ճկված հույզերս, հավատս միայն, թող մնա ինձ մոտ, աղաչում եմ քեզ, որ ընկերոջս չթողնեմ մենակ, շվար ու մոլոր, աղաչում եմ քեզ դաժան ժամանակ, իմ հավատը թող։